հա, կազմակերպել այ հանրության կարծիքը, հանրությունը որքանով է կարողանում այդ բոլոր միջոցները երբ ձեռնարկում է որևէ արդյունքի հասնել, եւ այս պարագայում ինչ ակնկալիք ունեք? Ստորագրահավաքը այգեզարդի դեպքում էր կազմակերպվել, այնտեղ գրեթե նույն հայցվող տարածքի համար մեկ այլ ընկերություն է հայց ներկայացնում, այնտեղ եւս օրենքի խախտում է տեղի ունեցել, ասեմ, հանրագիր է եղել, այսինքն գյուղի բնակչության 80%-ից ավելի ստորագրահավաքի արել, դիմել համայնքի ավականում, որպեսզի հարցը մտցնի օրակարգ, հետևյալ բովանդակության, որ իրենք դեմ են իրենց համայնքում որևէ հարցը նույնիսկ օրակարգ չի մտցվել, դա էլ օրենքի խախտում, այսինքն հանրագրի վերաբերյալ օրենքի խախտում է, որտեղ որևէ ձև չի հաշվի առնվել։ Ինչ վերաբերվում է, նայեք, ես շատ կցանկանամ ստեղ նշել, որ ժողովրդավարությունը, երբ որ տեղական ինքնակառավարման մակարդակում գնահատում ենք, այ լինելով մասնակիցը տարբեր հանրային լսումներին, մի տեղ տեսնում ենք այս դեպքը կոնկրետ, մյուս տեղում ականատեսն ենք լինում, որ օրինակ, այսպես ասած, գողական ինչ-որ շրջանակներ փորձում են վերահսկել հանրային լսումները տարբեր ձևերով ազդել մասնակիցների վրա, իսկ տիմը որևէ ձև չի միջամտնում։ Ո՞ն է պատճառը տիմերի։ Այսինքն այս դեպքում կարծես թե ընդհանուր ինչ-որ շահեր կան, հա, այսինքն կարող ենք այդպես ենթադրել, որ կան վախ, շահեր կա, եւ այդպիսի տեղերը ոստիկանությունը չեն ներգրավում, այսինքն այո, ոստիկանությունը ներգրավում են խաղաղ, երբ որ մարդիկ գալիս են, որ մասնակցեն լսումներին, մյուս տեղը ականատեսն են լինում, այսինքն ես օրինակներն եմ բերում, հատուկ ուղղորդում, այսինքն տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչները, ի դեպ եւ դա նաեւ գինևետում է եղել, այսինքն հստակ կարծես թե ունեն դիրքորոշում եւ ուղղորդում են այդ դիրքորոշման, այսինքն խոսում են տվյալ դեպքում ոչ թե համայնքի բնակիչների կարծիքները առաջ մղելով, այլ օրինակ տվյալ ընկերության կամ գործունեության, այս երևույթը կարծես թե այդ ընթացակարգերով չի կարգավորվում, այսինքն, բայց սա լուրջ խնդիր է եւ պետք է վերանայվի, չպետք է համայնքի տիմ ներկայացուցիչը հանդես գա լսումներին, որ ինքը կողմնակից է տվյալ գործունեության եւ հորդորում է կողմ լինել կամ չգիտեմ հավաքագրել, ի սկզբանե ինքը արդեն մյուս կողմից է հավաքագրում այն մասային լսումների անցկացման, որոնք կլինեն իր հետ լոյալ, այսինքն ընկերության հետ, եւ փորձում են հանրությունից հերո աչքից հերո այդ ամեն ինչը անցկացնել, այս ատիկինին, եւ այստեղ եւ օրինակ վերջերս մի դեպք է եղել, շատ շատ լավ դեպք է եղել, երբ որ բնակավայրից մեկում լսումների ժամանակ վարչական ղեկավարը հստակ դիրքորոշում է բռնել, այսինքն ի օգուտ օրինակ նախաձեռնողների, իսկ համայնքի բնակիչների մասնակից մեծ մասը դեմ էին, եւ դա անցավ գնաց, բայց համայնքի բնակիչները չներեցին, գնացին պահանջեցին, որպեսզի դիմում գրի եւ հեռանա աշխատանքից, այսինքն եւ հերացավ աշխատանքից, ինչը շատ ողջունելի է, այսինքն կարելի ասել, որ տվյալ մարդը հասկացավ, չգիտեմ, որ ինքը ճիշտ չէ եւ գնաց, այս դեպքում որևէ մեկը որևէ ձեւ պատասխանատու, ես ընդհանրապես հորդորում եմ, երբ որ այսպիսի բնակիչների օրինական շահերը չեն կարողանում պահել, լինի ցանկացած գերատեսչության ներկայացուցիչ, դիմ համայնքի բնակիչներ ամիջապես ստորագրահավաք կազմակերպեն եւ պահանջեն տվյալ պաշտոնյայի կամ քաղցարայողի հերացումը ընդհանրապես տվյալ պաշտոնից, ինքը եթե համայնքը չի կարողանում, համայնքի ներկայացուցիչը չի կարողանում պաշտպանել սեփական համայնքի կամ հանրության շահերը, ինքը ուղղակի այնտեղ աներիք չունի, որովհետև ինքը աշխատում է այդ հանրության տված հարկերով, ինքը ծառայություն մատուցող է, այսինքն տվյալ մարդկանց ծառայող, ոչ թե տվյալ մարդկանց շահերին հակադրվող, շատ կարևոր է ձեզ փոխանցել։ Խնդրեմ, Տիկին Սարգսյան։